հրապարակ մնացիք, հա, մարդ չկա, այս հարցին անդրադարձել։ Չէ, բոլորին հերթով անդրադառնում են։ Կարեն Կարապետյանը հիմա կգա, չէ՞։ Կարելի այդ հարցը հարցնել իրենից։ Ես այդպեսի բան չգիտեմ, մեր հարաբերությունները խիստ աշխատանքային են, շատ լավ։ Մենք տասնյակներով ծրագրեր ենք այսօր միասին իրականացնում։ Իսկ մնացածը ես կարծում եմ ինձ չպետք է հարցնեք։ Այսինքն որևէ լարվածություն չկա հարաբերությունը։ Գոնե իմ պատկերացմամբ բացարձակապես լարվածություն չկա։ Իսկ Սեր Սարգսյանի հետ ինչ հարաբերություններ ունեք մամուլում, որովհետև տեղեկություն կա, որ նրա բլոտի խաղընկերն է եւ դա է ձեզ ավելի շատ պաշտոնի պահում։ Ղա ջան, ես կարծում եմ ձեր հարցադրումը անպարկեշտ է, նորմալ չի։ Ես Սեր Սարգսյանին հանդիպում եմ ուրեմն այն ժամանակ, երբ պաշտոնական ուրեմն ընդունելություն է կամ աշխատանք։ Այդպիսի բաներ Հանրապետության նախագահի նախարարի մասին հայտարարել է, կարծում եմ, էթիկայի ոչ մի նորմում են։ Ես ասաց տեղեկությունների եմ վկայակոչում։ Եթե այդ տեղեկություններն ունեք, որ ես բլոկի պարտնյոր եմ, խնդրում եմ հրապարակեք։ Շնորհակալություն։ Շնորհակալ եք հա կառավարությունում աշխատանք։ Ո՞նե ցանկություն ունեք նոր կառավարությունը լինել, ես ասաց։ Դաշնակցությունը կորոշի, որ ես պետք է շարունակեմ, եթե մեր կոալիցիոն գործընկերները հարմար կտեսնեն շարունակականությունը մեր երկրի, մեր իշխանության համար, ես կուզենամ շարունակել։ Շնորհակալություն։